Բարի գալուստ civic-ն՝ ծառայությամբ հյուրընկալել եմ Հայաստանյան Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարժան Հոկտանյանին։ Բարև ձեզ։ Պարոն Հոկտանյան, այսօր մաքի կողմից ընդունված կոռուպցիայի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Հայաստանում կոռուպցիան նոր երևույթ չէ։ Տարիներ շարունակ, այթուն ձեզ էլ մենք շուտով ենք համակարքային կոռուպցեի։ Այո։ Եսի նկատում եմ վերջի գոնը են պահից որ ես ցկսել եմ լրագրությունից լրագրությամ զբաղվել համակարգային կոռուպցիայի մասին եւ որ դա խանգարում է երկրի զարգացմանը տարբեր ոլորտներում 18 թվականից հետո ընդունված է ասել որ Հայաստանում կոռուպցիան կամ համակարգային կոռուպցիան այլևս չկա, կամ շատ դեգերում արմատախիռը արվել կամ շատ դեգերում իջել է բավական ծածր մակարդակի և 2021 թվականի կոռուպցիայի համաթիվը, որ հրապարակվեց աշ համաշխարային այդ 20 2020 թվականի արդյունքներով 2021-ի հունվարին նշվեց բավականեայական աճ, այսինքն դրական դինամիկա հայաստանում այս առումով։ Կքննեմ վերջին զարգացումը, այսինքն վերջին տարվա ծեր դիտարկումները ամեն դեպքում իարքի հիմնված նայվ եթե դա զույցան վրա, բայց հետազոտությունից արդեն անցել է մոտավորապես 10-11 ամիս այս տարին եթե այսպես փորձագետի աչքերով եք նայում նայում եք նաև դինեմ ռեֆորմները որոնք հայաստանի կառավարությունը փորձում է իրականացնել արդյոք դրանք ուղղված են էլի կոռուպցիայի նվազեցմանը արդյոք կատարվել են այս ընթացքում քայլեր այդ ուղղությամբ իհարկե առնելով որ հետապատերազմական իրավիճակում ենք մենք գտնվում իսկ հետապատերազմական իրավիճակում երբ որ հատկապես երկիրը բաթվել է պատերազմում պետական համակարգը թուլանում է մենք տեսանք դա հա พลուսման աստիճանի է թուլանում և ըստ այդմ կարող են սկսել գործել այլ մեխանիզմներ։ Խնդրեմ ձեր մեկնաբանությունը։ Դիդեք իսկապես 20 21 թվականը, ես նույնիսկ ասեի 20 թվական, որովհետև չնայած այդ կորպսային կանման համա համաթիվը հրաπαրակվեց 20 թվականի համար, այս տարվա հունվարի վերջին։ Այսովհարաբար ինձ մոտ 2015 թվականից հրաπαրակվում են, եթե ասեմ ինձ մոտ միջազգային կազմائط երկրության դա հետազոտությունների արդյունքը ոչ թե մեր կազմակերպության 182 երըննգում այդ հետազոտությունը ճիշտ այլ հայտի միջազգային կազմակերպության ուսումնասիրությունների ընթանոր այդ, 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 այդ իմիբերելը նրանց արդյունքները այդպես է չափվում կորոպցիայի կառման համաթիվ Transparency International-ի 15 թվականից ունվարին է միշտ հարաբերակվում եւ صورաբար պետք է զգուշ լինել նայել ասենք թե որ ժամանակահատվածն են ժամանգրկում այդ հետազոտությունները ասենք Հայաստանի դեպքում 6 միջազգային կազմակերպությունների իրականացրած հետազոտություններն են եւ դա հիմնական 19 թվականն է ընդգրկում այնպես որ կարելի եւ մի փոքր 20 թվականի սկիզբը, երբ որ նորսեն 19-ի եւ 20-ի թվականի այդ սկզբի գործողությունները, այո, հիմնական այդ զարգացումներն են ցույց տալիս այդ իրավիճակը։ Հիմա դրա համար ես անկերտ ասած նույն 20-ի թվականի համարել այն հիմա որ հունվարին հրահարակվի 1 ամսից մի քիչ ավելի երեւի, դենց հունվարի վերջինն է դա հրահարակվում։ Երբ որ հրահարակվի այն ժամանակ ավելի շատ մենք կկտնենանք պատկերը ինձ 20-ի թվականի եւ 21-ի սկզբի եթե փորձենք այդ թվերից ի նախ լավ մի փոքր այդ թվերի վերաբերյալ երբ եր, վերջի 2 եր տարում, այսինքն 19-20 թվականի համաձերը եւ ինչպես մենք ասացինք, դա 18-19 թվականի զարգացումներն է ցույց տալիս, աճը ոչ միայն շատ, այսպես ասած, շոշափելի էր, 14 միավոր։ Դա 0-ից 100 սանդղակն է, 0-ն ցածրցակ, կորում բացված 100-ը բացարձակ մակուր, Հայաստանը 35-ից հասավ 49-ի։ Իվ, ենք, եմ, ենք, այդ, ա, ու երբ որ մենք նայում ենք հենց վիճակագրական այդ սենս տատիստիկական նշանակմەس այդ նշանակությունը այ ուրեմն այդ տարբերությունը նույնիս միջազգ աշխարում առաջի, առաջի կամ երկրորդ տեղն է այսինքն սա մի բավականին հզոր արդյունք է ամենայն դեպս այդ նո չմոռանանք որ գնահատվումի այն հարային սեկտորը դա 1 եւ երկրորդը գործարարները հայաստանցի եւ հայաստանի հետ առնչվող եւ նաեւ փոર્սանյեթներ։ Այսինքն ենթադրվում է, որ դրանք առավել տեղյակ, այսպես ասած, խավերն են։ Բանկալում։ Այո, անկալում, այո։ Դա բողոքի արդեն արդեն բարձե դարձել եւ տարբեր ակադեմիական հետազոտությունների ծույց են, այսինքն որ անկալումը առավել ճիշտ է շատ, այսպես ասենք, ճշգրիտ է ցույց տալիս իրավիճակը մակարդակը կոռուպցիայի, որտեղ վիճակագրությամբ կամ այլ դա մի քիչ խնդիրներ է առաջացում չէ սա այս թեմայի մեջ խորանանք բայց դայ պս է հիմա անկալումով բավականին լավացել է իսկ այդ լավանալը պարոն հոկտանյան ինչպես է փոխել մարդկանց կյանքը որովհետեւ նախկինում երբ ցեսած զրուցում էինք դուք ասում եք մի նորմոտ տտեսական զարգացում չէշտակի չլինելու նաև որովհետեւ այս կորումպացված իրավիճակում մենք հասել ենք մեր առաստաղին այսպես ասած հայեր հնարավորությունների եւ պետք է կորոպցիան կրճատելով գնանք որբիսի ունենանք այդ զարգացումը հիմա կետ կորոպցիայի կրճատումը, հա, ինչպես ասում են, դա պոզով-պոչով չի լինի։ Կոնկրետ մարտիկ են, կոնկրետ համակարգեր են, են մեխանիզմներ են, դրանք վերացվել են կամ մինիմիզացվել են, ինչպես է փոխվել մարտքанց կյանքը։ Հասարակ մարդ կդրանից ինչ է զգացել, ինչպես է փոխվել իր կյանքը, երկու բան ասեմ։ Ուրեմն, նախքին համաթիվը Ну, 2003-ից փաստով ոչ միև 17 թիվը այսպես լճացման վիճակի է։ Մենք միշտ ասում ենք դա։ Մեկ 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 երկուս անդրած վերև կամ ներքև։ Այո, ընդ որում վիճակագրական սխալի սահմաններում ամբողոփ փոխեր իրար։ Այսինքն դա լճացում էր ու հանկարծ միանգամից այդպեսի աճ եղավ, լավացում եղավ։ Հիմա տեսեք, առաջինը թիվը այն ժամանակ բավարի քան երկն է որ շատ ցածր է համաթիվը, դրանից չհամապատվենք, բայց 30-ինլ այնքան ցածր էր, որ ասենք հասանք 49-ի։ Հիմա ի՞նչ է 49-ը։ 49-ը դա դա պես մեր կազմակերպությունը, երբ որ ներկայացնում է ամեն տարի այդ համաթիվը եւ մամլո հաղորդակցությունը, նա վերցնում է 50-ը որպես սահման, որից վերև արդեն ավելի բարձր արժեքների դեպքում կարելի է դեպունք, ասել, որ կոռուպցիան դաثارում է լինել լուրջ խնդիր երկրի զարգացման խանգարող։ Ինչպես տեսնում եք, մենք մոտեցել ենք դրան այդ 18-19 թվին մոտեցանք այդ ճամանին։ Այսինքն մի կողմից այստեղ մենք դա պետք է հստակ հասկանանք, որ իրավիճակի, չնայած այդտեսի լավացման, մենք, օրինակ, նույն Վրաստանում 55-եր անցյալ տարի։ Այսինքն մենք դեռ չենք այդ հոկեբանական այդ շեմը հատել։ ադել. Սա առաջինն է, այսինքն դեռևս խնդիրներ կան։ Հիմա դուք թվեցիք բավականին լավ հաս մնացանք այս համակարգակի տնտեսական վիճակի։ Իհարկե չմոռանանք կորոնավիրուսի հետևանքները, պատերազմի հետևանքն է, այսինքն մաթեմատիկոեն մացի, ասած, եթե մենք այդ արտացին այդ ազդակները հանենք ինչ կլիներ իրավիճակը այսպես եթե օնակ օտեվ այն ժանակ երբ որ այդքան ցած էր 33 այո այլ հավասար պայմանն է 33 34 35 էր ասենք ոչ թե 17-ի ասենք 17-ին 35 էր դա այն տարիների լավագույն չէ մի փոքր 18-ի ներ ավելա 36 էր կարծեմ այդ եթե այս երկու այս փոփոխականները մենք հանեինք Այսինքն եթե չլներ պատեր աշխուններ կորոնավիրուս, ինչպեսին կլներ իրավիճակը։ Եվ քանևոր սա եկավ, սա շատ ուժեղ ազդեց ընդհանուր տնտեսական վիճակի, այսինքն սпасել որ այդ լավացումը կտար էական քռիճքաձև աճ դա մի քիչ ռեալիստական չեն ներ հաշվի առնելով այդ երկու իրադարձությունները։ Բայց ամեն դեպքում ենք ճունացանք նաև ցնցումներ այս առումով շատ ուժեղ։ Սա 1, երկրորդ խնդի երկրորդ հարցը որ կա եւ Հանունպես վերջին ժանանակները սկսել են ակադեմիական գրականությունում ուսումնասիրել այո կոռուպցիայի կանալման անկալումն է որը որի ճափումը տալիս է ինչ-որ պատկերացում մակա կոռուպցիայի մակարդակի մասին եթե ասենք entrank-ը լավ է entrvum եւ այլն բայց կա նաեւ մի այլ խնդիր որը արդեն վերջին տարիներին հետաքրքրություն է առաջացնում դա որքանով են ա, այդ ընկալման վրա ազդում գլոբալ ցեվով։ Այսինքն, այսպես է երևույթը, ինչպես եղավ այն, թե ոչ բռնի այդ հեղափոխությունը, այսպես անվանենք պայմանականորեն։ Ուրեմն, դրա ազդեցությունը բերում է спаսումների։ Այսինքն, այդ աճը, որը մենք ունեցանք այս 2 տարին, սա երևի ոչ այնքան ռեալ ընկալումն էլ սпасելիքը որ իրավիճակը լավ լինի, պիտի լավ լինի որ եթե այսպիսի բան Yerevan եւ իհարկե չሞրանա ասեմ եթե գործողություններ հստակ չկատարեն 2 տարի 3 տարի հետո կարող է դա չի նվազել այո եկեք հենց մի քիչ սպասենք հունվարին մենք օրնակ ես ելնելով այս զարգացումներից չեմ կարծում որ կլինի այսպես հասենք վիճակագրորեն սիգնիֆիկ ստատիստիկալի սիգնիֆիկանտ անգլերեն այդտիսի աճ, որ ասենք մենք ինչպես ասես ասի 2 տարի այդտիսի աճեր։ Ես անկեղծ ասած տեսնելով այն ինչ կատարում է, ասենք կատարում է 20-ին, որը ցամպիոն 20 է ցույց տալու հիմնականում դա, ես եւ 21-ի ստիզբը ես չեի ասի, որ տեսնենք կանխատեսումը։ Բարի լավաց կլինի։ Հուսանք, որ գոնե ճիշտ ատանա։ Բնօրինակն է, դես է։ Կոռումբացված երկրներում սովորաբար ասում են պետական համակարգի ոչ թե մի տեղում է կոռուպցիան, այլ ամբողջ համակարգում է եւ ինքը ինչ, ինչ որ առումով այդ համակարգը աշխատացնող է, համակարգաստեղծ է։ Ես դա շատ եմ ասում։ Այո, երբ դու գիտես, որ որտեղ որ, որքան գումար պետք է տաս, որปիսի քո գործը առաջ գնա, այսպես ասած, հա, եթե ներդրում ես ուզում անել մեծապակ կաքապետարանում կամ չգիտեմ, եթե շինարարությունն է մստակեն հայկանոնները գումարը տալիս գործը է գործը տարածի գնում երբ որ նայվ դրա հակարակ պատկերը կա երբ որ գալիս է նոր կառավարություն եւ փորձում է կոռուպցիան զրոյացնել ասելով որ ինչպես հայաստանում եղավ ասացին այլևս կոռուպցիա չկա երբ այդ մեխանիզմը կամ այդ սնուցող յուղը այսպես ասած հանում ես այդ շարժիչից շարժիչը սկսում է չաշխատել եթե այլ բաներ այնտեղ չես դնում աշխատացնող Հայաստանում մինչտեղ ունեցավ։ Հայաստանում տեղی ունեցավ արդյոք այն, որ մենք կոռուպցիա հանեցինք եւ տեղը նոր반 դրեցինք որபிսի պետական համակարգը աշխատի։ Թե դե դա տեղի չունեցավ կամ հիմա է տեղի ունենում քիչ-քիչ, որովհետեւ երբ մարդկանց է զրուցում է իր ներդրողներին, նաեւ իրենք ասում են մենք առաջ գիտեինք ու՞մ գնանք, որքան գումար տանք, ինչ անանք եւ ինչպես մեր գործերը առաջ տանենք։ Հիմա կոռուպցիան հանվել է, հետն էլ գնացել է մոտիվացիան աշխատանքի եւ հաջող մենք Չլուծվող խնդիրների են բախվում որ մեր ծրագրերը գնում եւ մնում են դարակներում, չեն շարժվում դեպի վերև, որոշումներ չեն կայացվում, լուծումներ չեն դրվում, հասկանա՞ք։ Դուք շատ կարևոր մի հարց շոշափեցի, քենց երբ որ ես եւ այս տաղավարում եմ շատ ասել, մեր մոտ այսպես ասենք, երբ որ կորոպցիան կանգնման համաթիվ ասենք 30 հինգից այդ դրանից ավելի ներជា եւս սովորաբար իհարկե այդտեսի կորելյացիա հստակ չի հայտնաբերված բայց հավանականությունը շատ մեծ է որ համակարքային է կորոպցիան ես այն ժամանակ ո՞վ էի ասում եմ ինձ մոտ իսկապես համակարքային կորոպցիան արկայ էր այն ժամանակ ի՞նչ տեղի ունեցավ հիմա ես չեմ ուզում այդքան միամիտ լինել որпоիզի ասեմ որ վերջ λιովին վերացան, վերացավ համակարքային կոռուպցիան։ Ես կփորձեի, եթե փորձեմ նկարագրել այն ինչ տեղ ունեցավ, դա հետևյալն էր։ Կար քաղաքական կամ իսկապես կոռուպցիայից, ու զերծ չասեմ, այս աշխարհում այբս էլ չկա, որ չունենա կոռուպցիա, բայց հասցնել այնպիսի մակարդակի, որ կոռուպցիան դառնա կառավարելի, այսինքն այսպես ցածր մակարդակ, որ չխանգարի երկրի զարգացմանը։ Ուտե ոչ մեն համակարգային կոռուպցիա, այլ պես բարձր մակարդակի կոռուպցիան դա լուրջ վտանի երկրի զարգացման համար։ Հիմա իհարկե շատերը հիմա ինքս կարող են հակադարձել, որ նույն Ադրբեջանը, որ շատ ավելի կոռումպացված է քան թե Հայաստանը, ինչպես է այո, այո, այլ բայց դա այլ հարց է։ Փողերի անakan կա եւ այլ շատ այլ հարցեր կան։ Հիմա Մեր մոտ ինչ տեղի ունեցավ ըստ իս։ Այդ փորձը ես հավատում եմ, որ անկերտորեն փորձում են ինչ-որ բան փոխել։ 18-19-ին դա Երևում էր։ Իհարկե կար այդ մի ամիտ մտածումնա որ ամենիշ նախկիններից է գալիս, որ ներկաները ուղակի սրբեր են եւ այլն, բարձրաց ոչ որս էլ բարձացնեմ խոր ժողրդի բարեկեցությունը։ Հիմա համակարքային կոռուպցիայի նախորդ այդ դարաշրջանում, այո, բարձր չէ բարեկեցությունը, բայց այդ համակարքային կոռուպցիայի այդ համակարգ, այդ որ կար, այդ իրավիճակը ինքը ինչ որ մինիմալ մակարդակ ապահովում է։ Ու երբ որ դու հանում ես, դու լավ ասիկ, երբ որ հանում ես, համակարգը դա դաธารում է գործելուց, եւ դու կանգնում ես, այսինքն դու ասելով նկատի ունեմ պետության ռեկավարացիոնը կանգնում է այդ դիլեմայի առաջ ի՞նչ անել վերել այն ասենք այսինքն այդ ինստիտուտները զարգացնել եւ իզդարունի այն մի խնդիրը որ մենտալից դա հարցել կամ արտկանց ուղղները փոխնել եւ այդ այլն դա փոխել թե որտեւ պարզ երևում է կամ դա ես գնում ես այդ ճանապարով կամ երբ որ դու ուզում ես արդյունք Փորձում ես վերադառնալ նախկին մեթոդներին նոր դեմքերով։ Հիմա ինձ մոտ կարծես թե մի կողմից եւ այս էլ շատ կայո դնալ ոչ էլ ավելի վճռական լինել եւ փոխել։ Այս այս պահն է, որ ես հենց ինչպես ասած ռուսերեն пириломный, այո, բեկումային պահ, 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 պահն է, որ արդյոք ինձ մոտ փորձում են շարունակել այնիշոր 18-19-ին անում էին թե փորձում են ասել դեռ քանի որ դե ժողովուրդը մեր այսպիսինն է եւ այլ եւ այլն այլ, երեւի է է որ, այդ մեխանիզմները որ այ դուք որ ելեցիք ներդրողների հարց եւ այ հենց դա էլ ցույց է տալիս այսինքն մենք ինչ որ հասել ենք բեկումնային միջավիճակի եւ եթե անցանք սա, ապա կարող ենք ասել կարող ենք անց դեպի 50-ից վերև այո եթե եթե կարողանանք դա անցնել սակ նշանակաչի որ այո մենք մի որոշանակ հետո ներդրողները արդեն կունենան եւ մաքուր խաղի կանոններ եւ իսկապես նորմալ միջավայր։ Եթե ոչ կվերադառնանք նախքին երբ որ իրենք հստակ գիտեին ու՞մ ինչքան երբ պետք է։ Այո։ Տեսեք հենց հենց այս մասով Եթե որտենսագետներին էլ հարցնում ասում ենք լավ ի՞նչ կոռուպցիա չլինել կամ կոռուպցիայի նվազեցումը ինչպես ասձի մարտական շանկի ու ասում են մարտիկ ուղակի այն ծախքերը կամ ծախսերը որ անում էին կոռուպցիայի վրա գդաթարեն անել եւ Իրանց մոտ նոր հավելյալ շարժան առ ու միջոցներ կառաջանա կամ բիզնեսի մեջ կներդնեն կամ սպամի մեջ կներդնեն եւ այլ եւ այլ այսինքն կանքը ավելի կակտիվանա տնտեսական բայց երբ որ մարդիկ հանդիպեցին դրանից ոց բացի երբ այդ փողերը չեն ծախսում հա բայց իրենց գործերը առաջ չեր գնում այդտեն էստեղ են իրենք հանդիպում խնդիրների որ իրենց բիզնեսը չի զարգանում որոշումները չեն կայացվում եւ այստեղ հիմա պետք է կշռել պետք է հասկանալ հա լավ էր այն տարբերակով երբ որ դու կարողանում ես առաջ մղել քո գործը։ Հինց դա է դիլեմը։ Թե այո, դիլեմայի առաջ են գան, թե դու այդ փողը չես տալիս կոռուպցիա որպես կաշառք, բայց քո գործերն էլ առաջ չեն գնում։ Հենց են դրա, հենց դրա առաջ էլ կանգնած են եւ գործարարները, եւ ընդհանրապես համակարգը։ Այսքան շարունակի հին ձևով ինչ որ մի X% կորցնել այդ որbiz-ի համակարգը աշխատեցվի բայց բիզնեսը չկործանվի դրանից հետո փորձել այդ x%-ը որը գնում է արդյունավետ օգտագործել ու այստեղ իհարկե շատ այլ գործոններ կան այդ մարդիկ ովքեր որոշում են ընդունում նրանք ի վերջո աշխատավարձերը ինչ ինչ որ ինչ չափսի է։ Դա շատ կարևոր է դառնում։ Հենց նրան էին այև ուզում գալ։ Աշխատավարձերի բարձրացումը արդյոք բավարար է որպեսի pedagogical համագործակցի աշխատել։ Իհարկե։ Դա ասում եմ մոտիվացիա է պետք։ Որն է լինելու մարդկաց մոտիվացիան։ Ինչպե՞ս մոտիվացիա պետք է դնեմ որպեսի աշխատի այդ համագործակցը։ Տեսեք, առաջին հերթին դա շատ կարևոր է երևի, բայց ես ճիշտ եմ, մեր շօրթի մեջ մի քիչ ցինիզմը շատ է, այսպես ասենք շատ կարևոր է ունենալ տեսլական, ունենալ այդ տեսլականին հասնելու ռազմավարություն, ունենալ գաղափարախոսություն, որ մենք այսպեսի երկիր ենք ուզում ունենալ։ Ես, ցայերթոր ասում եմ, զուգահեռ եմ ասում Իսրայելի հետ, երբ որ ստեղծվեց այդ պետությունը, կա գաղափարը, որ սա մեր պատմական հայրենիքն է, և մենք պետք է ստեղծեն, այստեղ, ստեղծենք այստեղ, վերստեղծենք այն պետությունը, որ 2000 տարի առաջ կորցրին։ Մենք այդ հարցը մեզ տարեցինք, մենք ուր ենք գնում, ինչ ենք ուզում, ինչպիսի երկիր ենք։ Այս դիսկուրսը ընդ որում ոչ թե ուղիղ հեկյա հեկյաթասացության ձևով, որ այ որ լիներ, այսօր Միացյալ ազատ անկախ ամբողջական Հայաստան, այսօր ի՞նչ է ասած Հայաստան 2050-ը ինչպիսին պետք է լինի, կարծեմ, որ ֆուտբոլի չեմպիոնատը ու ինչ-որ բարձր տեղին գրանց։ Ոչ թե այդպեսի մտքեր հայտնուեն ալ հայտնեն մտքեր, որոնք ամրապ գրվա դա դրա հիմքում կան հստակ հաշվարկ ռեսուրսների, այդ ռեսուրսների մեծացման հստակ ռազմավարություն եւ այլն։ Եթե դա չկա օգտի տեսլական են հայտարարում որ եկեք մենք յերազենք, յերազենք ու 50 թվականին 5 միլիոն ինվեստիա ունենան կամ 8 միլիոն կամ այդ այդպես չի արվում շատ շատ կարևոր է երկրորդը բնականաբար այդ նյութական շահագրգռվածությունն է բայց գիտեք միայն շահագրգռելը շատ քիչ է կա մի շատ կարևոր այլ բան՝ паджеլը վերասկողություն եւ падժուն падժի անխուսափելիություն որը ես գիտեմ ձեր մոտ ասել եմ թե ոչ բայց արեմուտ քարեմուտ դարավ դրա շնորհիվ դե պատժի անխուսափելիությունը դա հենց արեմտյան քաղաքակրթության հիմնասյուններից մեկն է, եթե դու հանցանքես գործել՝ դու պատժվում և հավասար ենք։ Այո, եթե դու չես պատժվում, նշանակում է ինչ-որ մեկն էլա կորոմպացված որ կես չի պատժվում, և այսպես գնում է այդ համակարքային կորոպցիա իրավիճակը։ Եվ վերջին հարցը, պարոն Հոկտանյան, դես է քիչ մի փոքր անդրադարձակ այս հարցին իհարկե, բայց կխնդրեի ավելի Ավելի լայն դիտարկենք սա։ 2020 թվականին մենք ունեցանք երկու շոկեր։ Մեկը կորոնավիրուսը եւ առողջապահական շոկը, որ ազդեց տնտեսության վրա նաեւ եւ ընդհանրապես ամբողջ համակարգի վրա աշխարհով մեկ։ Մյուսը՝ պատերազմը, որը ամիջականորեն կարելի ասել ինչ-որըումով շատ ուժեղ ցնցում էր պետական համակարգի համար՝ մի պա ֆլուզման եզրին էր գտնվում այդ համակարգը այս ամենիցը ըստ Ձեր փորձագիտական գնահատականի ինչպես է ազդել այս խնդրը կոռուպցիայի հետ կապված խնդիրների վրա, որովհետև մի պակար կարծես Հայաստանում անիշխանություն է։ Մոտավորապես մի, մի 5-6 օր այդ այդ վիճակում ունենք մենք երկրում։ Հետո քիչ-ինչ չծցին հետ հավաքել պետական համակարգը, հա, հետո ընտրություններ եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ ինչ որ առումով բավական սահուն անցանք այս իրավիճակը եւ հիմա արդեն pedakan համակարգը սկսում է գործել եւ արդյոք դեր այդ ծակերը pedagakan համակարգում 2020-ից մնացած 20-ի վերջից իրենք դեռ իրեն զգացնել են տալիս։ Երբ որ ես ասացի այդ դիլեմայի մասին, որ ինձ թվում է հենց այդ դիլեման, հենց այդ երբ որ դեկտեմբերի, նոեմբեր, անցալ տարի նոեմբեր-դեկտեմբերին այդ շոկերից դուրս էին ուզում գալ եւ դրանossal այդ անիշխանության հատվածը եղավ, ես այլ համաձայն եմ այդ ժամանակների այդպիսի վիճակեր։ Իմոդ դրանից հետո այն ինչոր ես տեսա եւ այս ընդրություններ եւ շատ այն երեգույթներ իմոդ տպավորություն է ստեղծել։ Գուցե ես մի քիչ պեսիմիստ եմ, դասպես ասեմ, որ ես պեսիմիստ եմ, բայց որ կարծես թե ներկա իշխանությունները չ նորից փորձում են հին ձևերով գոնե այնինչ որ կար փայել, այլ իսկ ոչ թե համակարգը փոխեն, որտեվ այդ շոկերից դուրս գալը, այսպես ասած, մի էլ քիսի խոսքա չէ։ ը ոնց էր։ Իմ խոսքով որ но лучше русакан ասացվածքի ես ասեմ լուծսինիցը ռուկաղ չեմ ժուրավն նեבי վախնում եմ հենց այդ մտայնությունը սկսեց գերիշել այն ինչ որ կար որ աշխատացնում էին համակարգը <խ��> ի <GDP> վերջո համակարգում մնացին նաև նախկիններից շատերը ովքեր ադապտացվել էին, ինտեգրվել էին, ցերտաճեցին, տարբեր բարեր կարելի օգտագործել եւ Կարծես թե այս ཀոգերը, ես, այս շոկերը, ծեր ասած, իսկապես սարսափելի շոկերը երկիրը այս որոշում ընդունողներին, այսպես ասած, որոշում այս, կայացնողներին բերում են այն եզրակացության, որ այդ եկրիքի չէ մենք, հա, այդ որ ասում են սիիցը վրկախ, չգնանք այդ կռունկի հետևից, այլ մի քիչ վտանգավոր է ավել լավ է, քե քս սրանով բավարարվենք, որ գոնե այսել չկործնենք։ Շնորհակալ եմ։ Ես ախենում եմ Պարնոկտյանին։ Սիրելի տաղավար ու Երուսեացի վարժան Օկտանյանի հետ առողջ ճեպենք, կհանդիպենք։